Բարեդես, ես Հրաչի Արզումանյանն եմ և բարդ իրականություն հաղորդաշարը։ Անցած շաբաթ նույն ձևի մնաց բարդ և մեծ կայծակայի պես զարգացող պրոցեսների վկայ ենք եղել։ Տալ գնահատականը բավականին դժվար է և նման գնահատականներ շատ են տվել և կշարունակեն տալ։ Ես կուզեի խոսել մի քիչ ուրիշ մոտեցումներից, ուրիշ պրոյեկցիայի կողմից։ Փաստորեն սահմանների և ճանապարհների փակման ժամանակ մենք նորից տեսել ենք ցավոք սրտի, որ Հայաստանը, հայկական պետականությունը կանգնած է լուրջ խնդրի առաջ։ Եվ մենք արդեն ստիպված ենք հասկանալ և փորձել հասկանալ ինչ է տեղի ունենում։ Եվ ստեղ իմ կարծիքով հիմնական խնդրից այն է, որ հայկական պետականությունը, հայկական իշխանությունը չուզեցավ հասկանալ և ընդունել, որ նոյեմբերի 9-ին 2020 թվականի հայկական կողմը ստորագրել է ընդամենը հրադադար։ Մենք ունենք հրադադար, ոչ թե խաղաղ ժամանակներ։ Եվ չուզենալով ընդունել, որ դա ընդամենը հրադադար է և շարունակում է պատերազմական պրոցեսները, պատերազմամի տրամաբանությունը, բերեց նրան, որ հայկական կողմը զբաղվում էր ոչ թե պատրաստության ապագա պրոցեսներին, որը գնում են ռազմական տրամաբանության մեջ, բայց անցավ ուրիշ պրոցեսների մեջ, զբաղվում էր ցավոք սրտի ոչ թե քաղաքականությամբ և պատերազմով, որը քաղաքականության շարունակությունն է, բայց ընդհանրապես իշխանության պրոբլեմներով, որը թույլ կտան պահպանել իշխանությունը իշխանության համար և ընդդիմադիր այդպես կոչվածների կողմից վերցնել իշխանությունը։ Նման մոտեցումը բերեց նրան, որ ցավոք սրտի այս շաբաթ մենք կարող ենք արդեն հստակ ասել, որ հայկական քաղաքական դաշտում, հայկական պետականության ներքո Հայաստանում մենք կործրել ենք քաղաքական դաշտը։ Նման խաղերը, նման քայլերը բերեցին նրան, որ հայկական Հայաստանում այսօր խոսել քաղաքականության մասին արդեն իմաստ չունի։ Այնինչ մենք տեսնում ենք պարլամենտում, կապ չունի քաղաքականության հետ, նա կապ ունի իշխանության հետ, իշխանության կռվի հետ, բայց դա քաղաքականություն չի։ Մի ժողովրդի համար, որը անցել է պատերազմով և գտնում է նոր պատերազմի եզրին, նման մոտեցումը նշանակում է, որ փաստորեն դու չունես քաղաքականություն, չունես քաղաքական դաշտ, չունես քաղաքական գործիչներ։ Եվ այն վիճակում դու ստիպված ես մտածել և օգտագործել արդեն ուրիշ տրամաբանություն և ուրիշ հասկացողություններ։ Երբ դու կուրցնում ես քաղաքական դաշտը, դու ստիպված ես անցնել ինքնիշխանության տրամաբանության, ինքնաիշխանության դաշտը։ Այսօր հայ ժողովուրդը և Հայաստանը ստիպված է մտածել ոչ թե քաղաքական պրոցեսների մասին, բայց ինքնաիշխանության պրոցեսների մասին։ Բայց դա ուրիշ տրամաբանություն է։ Երբ դու խոսում ես ինքնաիշխանության մասին, դու ստիպված ես մտածել ուրիշ հասկացողություններով կրկնում եմ։ Ինքնաիշխանության ժամանակ դու պիտի մտածես ոչ թե քաղաքական որոշումների մասին, բայց ինքնաիշխան որոշումների մասին։ Եվ նման որոշումները ցավոք սրտի անպայման չէ, որ կարող են ձևավորվեն և զարգանան պետական մարմինների, պետական ինստիտուտների ներքո։ Ինքնաիշխանության պրոցեսները ուրիշ են։ Եվ երբ դու չես գտնում պրոբլեմների լուծումները, ի վերջո դու կաղնում ես խոր ճգնաժամի և արտակարգ դրության առջև։ Իսկ արտակարգ դրության ժամանակը դու ինքնաիշխանության տրամաբանության մեջ դուրս ես գալիս պետական ինստիտուտներից, դուրս ես գալիս քաղաքական ոլորտից և ընդունում ես որոշումներ, որը տեղի են ունենում դուրս այդ պրոցեսներից, դուրս այդ ասպարեզներին։ Դու ստիպված ես լինում դուրս գալ այն դաշտերից, որը ձևավորված է այսօր, և փորձես ձևավորես նոր դաշտ, նոր պետություն, որի շուրջ հետ կդառնաս և կսկսես փորձել լուծել խնդիրներ արդեն նոր պետության ներքո, նոր Հայաստանի ներքո։ Ոչնչացնելով, նսիմացնելով,
ներեցեք խժրելով քաղաքական ասպարեզը անցած 8-9 ամսվա ընթացքում, մենք այսօր կանգնած ենք նման հարցերի շուրջ. Ո՞նց եք ձևավորելու նոր Հայաստանը, ո՞նց են ձևավորվելու և զարգանալու ինքնաիշխանության պրոցեսները և ո՞նց են ընդունվելու ինքնաիշխանական որոշումները. Եվ այստեղ կա ուրիշ մի մեծ պրոբլեմ. Ով է լինելու այդ ինքնիշխանը, ով է որոշում ունենելու, որ տեղի է ունենում արտակարգ դրություն, դա ի սկզբանե ասել անհրաժեշտ է, անհնար է. Ինքնիշխանության պրոցեսները թույլ չեն տալիս մտածել և զարգանալ միայն պետական մարմինների և քաղաքական ասպարեզի ներքո. Այդ պրոցեսները կարող են դուրս գալ ծանոթ ասպարեզներից և զարգանալ արդեն հասարակական դաշտում, որպես հասարակական նախաձեռնություն. Եվ դա բերում է բավականին խոր հարցերի. Եթե այդ պրոցեսները անխուսափելի են և կարող են տեղի ունենալ կամ, ո՞նց է ձևավորում քաղաքացիական դաշտը, ո՞նց է նա պատրաստվում նման պրոցեսների և նամ հարցերին. Բավականին խոր և դժվար հարցեր են պետք ասել. Ուստի մենք ստիպված ենք մտածել երկու մոտեցումների շուրջ. Առաջինը, արդյոք հնարավոր է փրկել և պահպանել Հայաստանը առկա հայկական պետականությունը, որը չունի քաղաքական ասպարեզ, քաղաքական դաշտ այսօր. Հնարավոր է փրկել այս պետությունը և վերականգնել քաղաքական դաշտը. Կարող է ստացվի, բայց եթե մենք չենք կարողանում այդ խնդիրը լուծենք, առաջիկ կանում ավելի բարդ խնդիր. Ո՞նց եք ձևավորում նոր Հայաստանը, ո՞նց եք ձևավորում նոր պետությունը և ո՞նց եք անում, երբ այսօրվա Երրորդ Հանրապետությունը չի կարողանում դիմանա սպառնալիքներին և գնում է պատմության ճանապարհով, ձևավորում նոր պետություն. Եվ հարցերը ստիպված եք լնել այդ պրոյեկցիայի տակ, դու որպես ժողովուրդ կանգնում ես բավականին լուրջ հարցերի, որի շուրջ արդեն պետք է մտածել. Մենք պետք է հասկանանք, եթե կառուցում ենք նոր Հայաստան, կամ վերականգնում ենք Երրորդ այսօրվա Հայաստանը, ի սկզբունքների վրա է կառուցում նոր Հայաստանը. Ինչ գաղափարների շուրջ, ինչ սկզբունքների վրա մենք պետք է կառուցենք նոր Հայաստանը, եթե մտնենք նման խոր ճգնաժամի մեջ և կանգնեցնենք արտակարգ վիճակի առջև, երբ պիտի լուծենք որոշում ընդունենք, կրկնում ինքնաիշխան որոշումներ. Ինչ է նոր Հայաստանը 21 դարում? Եվ դա բավականին բարդ է, որովհետև մենք ստիպված կլինենք, իմ կարծիքով հիշենք, որ հայ ժողովրդի 80% ապրում է Հայաստանից դուրս. Մենք ունենք մեծ փյուրք և ձևավորելով նոր պետություն, մենք ի սկզբանե պիտի հրաժարվենք այն մոտոցումներից, որը մենք ունեցել ենք անցած 30 տարի ընթացքում հետ սովետական Հայաստանում, երբ Սփյուռքի և Հայաստանի միջև կանգնված են բարձր պարիսպներ, որը թույլ չեն տվել մասնակցի հայ ժողովրդը, ոչ հայ ժողովրդը հայկական պետականության կառուցման. Իմ կարծիքով, եթե մենք ստիպված ենք կառուցել նոր պետություն, մենք պետք է կառուցենք այդ պետությունը որպես համահայկական պետություն, որի մեջ ին ներգրաված է ողջ հայ ժողովրդի ներուժը և որի կառուցման մեջ պարտականություններ և իրավունք ունեն ողջ հայ ժողովուրդը. Դասերից մեկը, որ մենք պիտի քաղենք հանցած 30 տարվա ընթացքում, իմ կարծիքով, որ Հայաստանը կարող է զարգանալ և գոյատևել, ոչ թե գոյատևել, բայց զարգանալ 21 դարում, եթե դա լինի ողջ հայ ժողովրդի պետությունը. Մենք ստիպված ենք գնալ այդ ճանապարհով իմ կարծիքով, որովհետև այսօր, եթե նայենք այն վիճակում, որը գտնում է Հայաստանը, ցավոք սրտի մենք ունենք միայն դաշնակից, ոչ թե դաշնակից, միայն ուժը, որը կարող է մեզ օգնի Հայաստանի ապրի նոր զարգացում. Դա հայ ժողովուրդն է, դա իր նոր ուժն է. Միայն ելնելով և հիմնելով համահայկական ներուժի վրա, մենք կարող ենք սկսել կառուցել նոր Հայաստան և գտնել նոր դաշնակիցներ, որը կօգնեն մեզ գտնել մեր տեղը 21 դարում։ Շնորհակալություն։